Պարոն նախագահ, եթե այս անգամ էլ հաջողության չհասավ շարժումը, ի՞նչ կանխատեսումներ կան, շանսեր կան իշխանապ, կլինեն հետագայում իշխանապողության, թե հիասթափությունը վերջնական կմնա։ Բայց եկեք ավելի լավ մտածենք, որ այս շարժումը կհասնի հաջողության, բայց աստված մի արարցի, եթե չհասնի հաջողության, իհարկե մենք միշտ դրան ենք ձգտելու։ Պարոն նախագահ, իշխանապողության հեռանկարի դեպքում հնարավոր է հետ շրջել Տավուշի սահմանազատման սահմանագծման գործընթացի էջը։ Մենք այդ մասով արտահայտվել ենք, և մենք սահմանազատմանը և սահմանագծմանը դեմ չենք։ Մենք դեմ ենք այն մեթոդներին, որով այսօր, այսպես ասեմ, այդ գործընթացը իրականացվում է։ Մենք կողմ ենք, որպեսզի սահմանազատումը, սահմանագծումը տեղի ունենան միջազգային պրակտիկային համահունչ։ Ինչպես միջազգային դերակատարները ինչ ողջունում են։ Ախոր միթե դուք չգիտեք, թե այդ պրակտիկան ինչպիսին է։ Մեր մամուլում 3 անգամ նվազագույնը եղել է ամբողջը, որ ընդունել է ԵՀԿ-ն այս առնչությամբ։ Կա ՄԱԿ-ի դիրքորոշումը։ Ես ինչու կրկնեմ այդ դիրքորոշումների իմաստով, որ մա էլի։ Դուրս է թողել բոլոր միջազգային խաղացողներին և բանակցում է տետատետ Իլհամ Ալիևի հետ։